Այսօր ասելով, որ Կարապետյան Արշակը ասել է պատերազմ չի սկսում, ես, քանի որ ինքը Facebook-ով էր շփվում մեր հետ, ես ձեզ պարզ ասեմ, որ օգոստոսի, 14-ին ես իրեն զեկուցել եմ հետևյալը։ Խորհրդական եղած ժամանակ։ Այո, այո, ես իրեն զեկուցել եմ, բառացի կարդում, ես իրեն ռուսերեն էի գրում։ Должен выразить свое беспокойство по поводу беспрецедентной активности дипломатии и военных азеров и турков на международной арене. Создается впечатление, что политическое решение по поводу войны с Арменией, Турцией и Азербайджаном принято. Идет согласование военных. Ես սա իրան զեկուցել եմ օգոստոսի 14-ին։ Պատերազմից երկու շաբաթ առաջ փաստորեն դեռ։ Ну, երկու շաբաթ չէ, մի քիչ ավելի շուտ։ Հա, ավելի շուտ, հա։ Երեք շաբաթ։ Շարունակություն չկարդամ։ Հասկանալի է արդեն։ Կարևորը տեղյակ եք պահել։ Այո, ես իրան զեկուցել եմ։ Իրա հեռախոսը թող բացի, մեջը բան անի։ Որ ինչի համար, որտեվ ստիպված էի հեռախոսով զեկուցեի, որովհետև ինքն այդ ձև էր շփվում։ Դե իրա ոչ։ Մինչև այսօր էլ այդ ձև է շփվում, ասենք, SMS-ներով։ Հա, այսօր դրա համար էլ Facebook-ով, Facebook-ով, երկիրը Facebook-ով է ղեկավարում եւ այլ եւ այլ։